Դերասանուհի Անահիտ Սարդարյանը ամուսնությունից հետո չի նկարահանվում հեռուստանախագծերում։ Նա մեծացնում է իր երկու երեխաներին՝ Մոնթեին և Լուսեին։ Այսօր դերասանուհու դստեր առաջին տարեդարձն է, և նա մի քանի հրապարակում է արել իր Instagram-յան էջում, շնորհավորելով նրան։ Այս խառը էմոցիաներով մարդուկը դարձավ 1 տարեկան։ Մեր տան լույս և լույսից լույս է, ինձ կյանք տվող, իմ սիրունիկ հայուհի, գրել էր Անահիտը։ Star News-ը ևս շնորհավորում է Լուսեին և առաջարկում դիտել նաև մի քանի այլ հրապարակում։